խոսեցինք ազգային գերադարանի մասին եւ թվայնացման հնարավորությունների։ Դուք եթե կհիշեք, մենք ունեինք ելույթ, ընդդեր Մկրտոմյանը ներկայացրեց այն ծրագրերից մեկը, որը ինտերնետանությունը իրականացնում է շրջաններում գերադարանների հետ կապված։ Ահա ձեր արխիվային մասնագետը, որը դրանով զբաղվում է, անձամբ Վահան Միսակյան, եւ կներկայացնի մեր շրջաններում գերադարանների միջակայքը, ինչպես է ինչ ծրագրեր են իրականացնում, ինչ հնարավորություն ունենա։ Այս ժամանակ դեմբեր դեպալ միջազգային համագործակցությունից կամ դասնային տեսքով բոլոր գերադարանների տվել համագործակցություններ եւ արդեն միանգամայն շատ քիչ համագործակցություններ էին։ Դա իհարկե գերադարանների 90%-ը չարեց, ու այդպես էլ ծրագիրը մոռացավ գնաց, ուղղակի կար տեղեր, որտեղ արել էին եւ այդպես քննիր առաջացավ, որ հետո երբ այդ համագործակցությունները հրացան, իրականում այսպես դա երևի շատ պետք է տեխնական գրադարանի կամ թանավես միջազգային նախարարության թանավես նրանց այդ ռեկավալուսը որպես կոնկրետ գրադարանը, որտեղ իրենք այդ անելուց հետո չիմացան այդ տվյալները ինչ անի, որտեղ ինտերնետ կապի բացակայությունը շրջաններում եղա ներում է ընդհանուր դեպքում շատ լավ ձևով անդրադարձավ այդ ծրագրի իրականացման վրա, որտեղ այդպես ուղղակի մեքենան փչալ ինֆորմեքի կոտայքի մարզային գրադարան, այսպես ասեմ, կամ դրը փչացել եք, իսկ հնչեցին տվյալները միջի ցանը։ Դե տվյալները ինչ-որ ձևով ես կարողացա հանել միջից, բայց այդ հանելուց հետո ինչ անել։ Դե գրեցի մի հատ այսպես ինչ-որ ծրագիր, որ իրենք կարողանան այդ ծրագիրը դրա չերթել։ Հետո դե իհարկե դրանց սկզբունքորեն պետք չէր իրենք, բայց ես աշխատանքը կար էլ, դա ասես եմ, որտեղ մոտ 30,000 գիր համարյա հավաքվել է, ու այդ ինֆորմացիան որ տիկորեր մի քիչ գեղեցիկ չէր էլ, հետո խնդրեցին, ասին լավ, այդպես մի հատ բասարկեր, որ կարողանանք խմբագրել, նա երթել թե այդ իդեան նորից, ասին դա նորից շարունակվեց, հետո մնաց ընդհանրեն, եթե կա գրքեր, դրան մի հատ մնաց սարքել ընդհանրեն ընթերցողների բազա, չպցնել իրեն, մի հատ էլ ընդհանրենք ծրագիր, որ ընդհանրենք իր կտավ ընթերցողների հետ վերցնել, դապնում է գրադարանի ներքին սպասարկման ծրագրի լավագույն բան։ Երկի այդպես դրանք այդ ամեն ինչը տևեց օրեր, եւ իրենք այսպես ճիշտ ասած ես էլ չէի սպասում, ու ոչ ոքը չէր սպասում, որտեղ խանդավառությամբ դեմքում էր ծրագիրը, հետո իհարկե կային մի քիչ թերություններ, որտեղ շատ կար ժամանակում աշխատեցի դրա վրա, ընդհանրապես այդ օրերի հարցում։ Հետո տարբեր գրադարներին սկսեցին ինձ զանգել, կարելի է մեզ մոտ էլ օգտագործենք այդ ծրագիրը, կարելի է, կարելի է, կարելի է, այսօր մտածեցին, որ կարելի է իսկապես կա պահանջակ նման։ Այդ պահանջարկը քանի որ կա, նշանակում է պետք է մտածել այդ ուղղությամբ ու ստեղծել նորմալ ծրագիր։ Բայց կա մի մեծ դժվարություն, որտեղ գրադարանները առաջին հերթին իրենք շահատապես շրջանների գրադարանները, կարելի ասել, ոչ ոք կոմպյուտեր չունի, ոչ մի գրադարան երևակայում կոմպյուտեր չունի։ Այսինքն դա ամեն առաջին խնդիրն է, որ նա իրականացնել արդեն դառնում է անիմաստ։ Մեծ մասամբ քաղաքային գյուղական իշխանությունները այսպես է ձերքաշարտ են գրադարաններից, իրենք չեն նմուխներ ոչ մի ձևով, եթե նույնիսկ հանկարծ ինչ-որ մի բան խոսներ, ասեն դե կրող գնացեք, եթե այդ գրադարանը հանումները չեն փակել, դե արդեն իմացեք ինչքան երջանիկ մարդիկ եք դուք, թե չէ դեզ փակել։ Այսինքն սիտուացիան դեզ արդեն ինձ թվում է լրիվ հայտնի է, ասին պարզը թե ինչ կար իրականում, այսինքն դա բերում էր մի երևույթի, որ դա շուտով փակվել է մի եւ նման, այսինքն կարելի է ոչինչ չանել ներքևից, դե քանի որ դա ընթերցող չկա, դա պետք է փակել վերևից, այսինքն գրադարանի վիճակը մոտավորապես շրջաններում մոտավորապես կարելի է ներկայացնել այդպիսի, եւ պլյուս կադրերը ընդհանրապես գրադարանների աշխատող կադրերի մեծ մասը, որոնք իսկապես երիտասարդ են, արդեն 60 անց կան այդ հիմնականում, որոնք ընդհանրապես այս տեխնիկայի ներդրումն եւ այլն բացարձակ դեմ են դրան, եւ չգիտես ինչ են, այսինքն մոտավորապես այդպես ոչ մեկ չի հասկանում ինչ ա ուզում եւ ինչ կարելի անել։
Որտեղից սիտուացիան էսպես ասեմ։ Ну, գյուղական գրադարաններում ընդհանրենք էլի ինչ որ ձևով աշխատատեղ է, որտեղ գյուղերի հիմնական աշխատատեղը էս դուքս էլպեսին չկա։ Դա գոյի աշխատատեղ է, այլ ինչ որ կողքից ինչ որ միտան ստանում։ Բայց մյուս կողմից կան հատկապես հեռու գյուղերում, օրինակ ընդհանրենք Ապարանի շրջանի գյուղերի Սուկովետ Արագած գյուղը ընդհանրենք, հենց ձյունը դրեց, իրանք քաղաքակրթությունից կտրված են մինչև ձյան հալը, այսինքն ձեր տրանսպորտ գնալ գալ եւ չէ, եւ գյուղերի շատ մեծ մասը այդ վիճակում է գտնվում, պլյուս մի քիչ դժվար է պատկերացնել, թե քանի տարի եւ ինչքան բնով կարելի է խաղալ, այսինքն մարդիկ դրանից են հոգնում, ավելի ինչ ձեր հոգնում են, ի վերջո միակ երևի բանը դա գիրք կարդալն է, որ գրադարանը ստիպում են աշխատել։ Ու կան տեղեր, որտեղ իսկապես դիտում են ժողովուրդը աշխատեցնել, կան տեղեր, որ աշխատում են, կան տեղեր, այսինքն միարժեք մի նախադասությամբ նկարագրել սիտուացիան շրջաններում ինչա կատարվում, դա հավատացեք անհնար ձև ամերիկացին։ Յուրաքանչյուր տեղում կա իր խնդիրները, յուրաքանչյուր տեղում կա իր դժվարությունները եւ դժվարությունները։ Իսկ տեղեր կան, օրինակ, ընդհանրեն գրադարանները լուրջ ինձ իսկապես ուրախացրեց եւ զարմացրեց գրիտ, օրինակ ընդհանրենք Դիլիջանի գրադարանը, որ ես գնացի այնպիսի մի հատ վայրը, որ ես իսկապես չէի ուզում ձգվել, ծաղկամասներով, այդ ջահելությամբ, այդ անընդհատ մարդկանց ներկայությամբ, պարամունքներով, համակարգիչներով, այսպես գրքերով, այդ ներսի աուրայով, խոսակցությունների թեմայով, այդպես իսկապես նրբից չէ զինվող, ես ոպսի լավ տեղա, որ հետո մտացում ես, այսինքն երբ որ դու դուրս ես գալիս այդ տեղից, մտացում ես լավ, բայց դա խանգարում, ընդհանրենք որ դա լինի ընդհանրեն Երևանում, լինի Հրազդանում, լինի ընդհանրենք Սևանում, ու իսկապես երբ որ արդեն մի քիչ նայես, տեսնես, որ այդ աշխատեցնող կադրերի ընդհանրապես շատ մեծ բան է կապված, երկրորդ այդ կադրերը հիմնականում որոնք չեն անում, ոչ թե նրա համար իրանք չար են, կամ վատն են, այլ ուղղակի չգիտեն ինչպես են, այսինքն պետքան դա փոխվի։ Նույն դի ձեզա քեզը հագին քնարկեցի ներողություն։ Այդ ձեզա ձակեց, մենք քնարկեցինք, հագին որոշեցինք մի քիչ առաջ գնալ, այսինքն ես ծրագիրը ոչ թե ուղղակի, այսինքն բոլոր հնարավոր դերություններով եւ աններով հանդերձ, այսինքն ուղղակի հնարավոր բոլոր դերությունները քննարկեցինք բոլոր շատ այսպես գրադարանավարների հետ, գրադարանի վարիչների հետ, ինչպես են աշխատում իրենց ներքին խոհանոցը, իսկապես մենք դա փոփարեցինք, հասկացանք միջոցով ինչ ապրել ծրագրային ապրում, ստեղծեցինք այդ ծրագիրը, իսկ ծրագրի կատարման համար, սա ուղղակի էսպես ասեմ, գրված է մի քանի լեզուներով, գրված է այնպես, որ աշխատի ամենավատ այնպիսել պատմությունը։ Այսինքն, եթե դուք ունեք ձեր գարաժում փչացած, կիսափչացած, եւ այլ ինչ-որ մի կոմպյուտեր, որը վաղուց ձեր պապիներն արդեն ասում են, դրան հնարավոր չի աշխատել, դա հաստատ ինչ-որ գրադարանի պետք է գա, կարող եք օգնել, որևէ գրադարան, ես ծրագիրը սակի գրանցումը չի կնելու, որ գրադարանը հաստատ աշխատի։ Ինչու Windows-ի տակ աշխատում, մինիմալ պարամետրերը մի մեգաբայտ հիշողություն, այսինքն մի մեգաբայտ տակ եթե դնենք ես Windows 3.0 հեյն արդեն ես ինձորած Windows-ի տակ եմ աշխատում, աշխատում է կոնկրետ եսպես ամենա մինիմալ պարամետրերով ծրայ բանի վրա աշխատում, գրվացա ասամբլերով, գրվացա Visual Software-ի բազաներն է օգտագործվում և գրվացա Visual Studio-ից։ Այսինքն մինիմալ, ամենամինիմալ, յուրաքանչյուր այդ մանի ռեսուրսի վրա մտածված է ամենավերջին մաները։ Ու այսպես, ծրագրային այդ առումով, ու այսպես ռեալ, որպեսի ներկայացնեմ, ու 456, 33 մեգահերցանոց կամպյուտերի վրա, 4 մեգաբայտ հիշողության, որի վրա դրված է Windows 95, մենք գրել ենք մոտ 40,000 գիրք, 10,000 ընթերցով, և առանց որևէ ես մի միապ կրցնելու հանգիստ, ինչ որ գիրքը գտնում ենք, գիրքը տալիս ենք, գիրքը վերցնում ենք, և
իրենց այդ ինֆորմացիան հաշվառվել է, այն հետ ինչապես դա ընդհանրական երիտասարդության կարողանում է ասել։ Նույն ինչքան հնարավոր է բարձրացնել համբերի հետ այս ծրագրի հետ աշխատանքը, որտեղ օգտագործողները իրականում պատկերացրեն ցիկովա, այսինքն դա ընդհանրեն 55-ից հետո, այսինքն այդ տարիքի կանայքեն մեծ մասամբ, որոնք համբերի դեմ նույնիսկ երկրորդ ամիս արդեն համբերը նվեր է ստացել, այսպես միակ փորձի նույնիսկ այդ ժամանակ վախենում են նստել փորձել։ Անպայման ինչ-որ թողնիկին կամ ինչ-որ մեկի բերումը, հետո երբ դես մեն իսկապես որ շատ երկար աշխատել, միանգամից վախենում են, միանգամից սկսում են անել։ Ես կներեք, ես նաև որ ինձ զանգեցին էլի վերադարձել, մի հաստատ ինչ-որ մի հարցում բան ունեմ։ Այսինքն, այդ համդավարությունը, այդ օգտագործելու եղանները, այսքան է պատմություն։ Իսկ ինչա իրանից ներկայացնում ծրագիրը։ Ուրեմն այստեղ ունենք ռեֆերենսներ։ Ուրեմն այսպես Իրանի մեջ արդեն հայերենով, քանի որ գրադարանում են դան հայերենով ասապանում են գրքեր, այդ լեզուները արդեն իր մեջ կա, այսինքն արդեն նշված։ Ընդհանրապես պետք է, այսինքն լեզու ասելով ինչ ենք հասկանում։ Լեզվի անունը դա դեր հայերեն ուսումն է։ Եվ համապատասխան աշխատանքային ֆոնտի դրություն, ինչ ֆոնտով աշխատում։ Որպես երբ այդ տեքստ բոքսերի, կոմբո բոքսերի եւ այլն եւ այլն դրա հետ ալեք մենք տեսնենք համապատասխան ֆոնտով կանել։ Երբ այսպես ինչ որ բան ջնջել չեք կարող, եթե օգտագործել եք դա, որը դերերում այդպես է, այսինքն նոր լեզու նշանակումը ենթադրենք ստեղծել լեզվի անվանումը, աշխատանքային ֆոնտը, այստեղ էլ պետք է ընտրել ընդհանրապես ֆոնտը, չափսերը եւ այլները հարմարեցնել քեզ համար ու աշխատել։ Այսինքն լեզվի անվանումը արդեն առաջ, իր ներսում արդեն հայերեն եւ ռուսերեն լեզուները արդեն այսպես ասած բազաներում արդեն դրված։ Եվ հաջորդ է, այսպես նույն բանը հեղինակների համար է, որտեղ ընդհանրենք այդ հեղինակներին անպայման պետք է ստեղծել։ Ուրեմն, գնալեք, ես մի այսպիսի բան եմ ասեմ, ուղղակի իր հետ կապված, որտեղ ձեզ կարող եմ հանգամանալ ինչ-որ ձևով պատմելու ես ծրագիրը։ Ուրեմն, այս ներսում ընդհանրապես գիտեք, Windows-ի հետ կապված, մինչև Windows 7 եւ Windows եւ դրանից բարձր Windows-ները ռեգիոնալ շրջանների հետ կապված կար խնդիրներ, եթե դրանից ներքևում ընդհանրենք իր language-ը, լեզուն դրված էր ընդհանրենք ռուսերեն լեզուն, հա, դու օգտագործում էիր ուրիշ լեզուն, դեռ կար ֆոնտերի նկարագրման համար կար ֆոնտի ընտանիք գաղափարը, որ ենթադրենք այս դու ոնց ասեմ, ենթադրենք արյան ռուսերեն ֆոնտն ես օգտագործում, արյան ռուս ֆոնտ։ Ենթադրենք այդ ֆոնտը քեզ մոտ ինստալացված չի։ Windows-ը ինչ արել դեպքում քծրագիրը ցույց տալիս։ Ինքը այդ ընտանիքի ինչ որ միայն ֆոնտով արյանն է գտնում, այդ արյան ֆոնտով ցույց է տալիս քծրագիրը։ Ինչի՞ այսինքն եթե դրա բացակայությունը կա, ուրեմն պետք է ստեղծեմ մի բան, բայց եթե նույնիսկ այդ ֆոնտը նույնիսկ կա է քեզ մոտ, դա կարող է հարցական նշաններ կամ ինչ-որ բաներ դնել քո ծրագրի ներսում, եթե դա ռեգիոնի հետ չի համապատասխան, օրինակ հայերեն ֆոնտեր են, դա դեպի ռուսական ծրագրերը, ռուսական Windows-ների ներսում, եթե ուշադրություն դարձրեք կամ ռուսական ծրագրերը անգլիական Windows-ների ներսում հարցական նշաններ են դրած։ Որպես նման բաներ սփոփեք, այստեղ ես ստեղծեցի մի ֆոնտ, Մուհամմեդ Ռեսի Արիալեյի, այդ դեմի անգլերեն տարերի փոխարեն, այդ անգլերեն տարերը լրիվ հանեցի քիչեցի երկում, դրա ստեղա գրեցի հայերեն ֆոնտերը, այսինքն հայերեն տարերը։ Այսինքն այս սրանք այս տարերը, որ գրված են, փաստորեն գրված են անգլերեն տարերով, բայց հայերեն։ Այսինքն դա հարմարեցված է եւ ստեղնաշարի եւ ամեն ինչի, այսինքն ոչ մի խնդիր չկա, էլի, ուղղակի որքի մենք հետո մնացածը ապահովենք։ Բայց սա որպեսի խնդիր չստեղծի, երբեք ոչ մի համակարգներ աշխատեցնես, ինչ Windows-ի մեջ էլ աշխատեցնես, ինքը երբեք հարցական նշան չի դնում այստեղ, էլի, որտեղ անգլերենը երբեք հարցական նշան չի դնում համակարգներին։ Միակը իմաստը կա արդեն սրա Linux տարբերակը, այսինքն եթե ինչ որ տեղում անալը Linux-ն է, ինքը որ չի աշխատում նաև Linux-ի տակ, այսինքն ոչ մի խնդիր չի ստեղծվում նաև այնտեղ, այդ նույն ֆոնտերը օգտագործման նաև համապատասխան տեղում։ Մեստեր ընդհանրենք նոր հեղինակ, Թումանյան հեղինակյանը, Ջնջել հեղինակյանը, ասենք որ հասկանալի է, մուտքանելուց, եթե Թումանյանի 300-ը տարբեր գրքեր կան գրադարանում, պետք չի
մուտքանելուց 300 անգամ գրել Թումանյանի անունը, միանգամ գրել եմ այստեղ, հետո օգտագործ։ Նույն այստեղ նոր հեղինակ, ընդհանենք հայերեն ենք օգտագործում, թե այլ լեզվով, հա, այսպես ընտրեցինք ռուսերեն, եթե չէ 60-ը դնենք համապատասխան լեզուն, եթե ստացելի։ Մենք այստեղ գրում ենք հեղինակյանը, պահպանում ենք, եթե սխալ ենք գրել, կարանք ստանդագրենք, եթե չենք օգտագործել դա ինչ-որ տեղում, կարանք դնենք, եթե օգտագործել ենք, չես կարելի։ Ու բարկասի դա օգտագործվածը ինչ-որ փոց։ Հաջորդը արդեն աշխատանք բաժինն է, ընդհանրենք գրքերը, ընթերցումները աշխատանքային։ Սա ընդհանրենք աշխատանքը գրքերի հետ։ Այս մասը այս մինչև սա։ Կարելի է թերթել գրքերը, իսկի վերջ հաջորդ նախով։ Այստեղ գրքի ID-ն եթե գրեցինք, ընդհանրենք ինչ-որ մտքի, ընդհանրենք 12-րդ ID-ով գրքը անմիջապես կարելի է գտնել։ Որից հետո փնտրել և այստեղ նոր խմբագրել ջնջով ավարտ, այսինքն այս նորը, եթե սեղմեցինք նոր, այսինքն ընտրում ենք համապատասխան լեզուն, գրեցինք բոլոր տվյալները, հա, այստեղ իհարկե հնարավորություն ենք ընդհանրենք այդ գրքին դիտկե թե հեռախոսով նկարենք կարող ենք ցնել մեջ, այսինքն ընտրենք նոր ընթացի մոտավորապես 7000 էս։ Նու այստեղ այդ շիֆր բաժնում սա նախատեսված է, եթե օրինակ տեսեք, ընդհանրենք շատ գրադարաններ երևի տեսել եք սպանտով, որ դեր կարդացող սարք կա, հանութներն են, որ գնում եք ինչ-որ պահամեզ դեմը կարդում եք։ Այսինքն եթե դրա գրադարանը այնպիսին է, որ հնարավորություններ կամ կարող ունենալ, այսինքն դա ցնում ես գիրքի վրա, այսինքն գիրքի վրա կարդացել, ինքը արդեն գիրքի գտնում է, եթե չէ, գիրքը մուտքանելուց այստեղ ինքը ստանում է հերթական ID համար։ Այդ ID համարը կարելի է գրել գրքի վրա, փնտրելուց անմիջապես ID-ն գրելով անմիջապես կարելի է գտնել ինքը։ Ու վերնագիր հեղինակներ եւ այլն։ Այստեղ եթե տեսեք, հարցը ինչու՞ է, եթե հեղինակներ ռադարից այն ինչը կոմբո բոքսով է, այսինքն տեսեք, դա դեք ռադարություն է, Հայաստանում ռադարություն է, դա մի 5-6-ը ռադարություն, դա թող 10-ը լինի։ Եվ այս պետք չէ, որ դրա հասցեն, որտեղ ամեն ինչը կրկնվում է։ Այսին դա մի անգամ մուտքանելուց հետո, այստեղ արդեն իր մեջ այդ բանը կա, այսինքն այստեղ սելեկտիվ դառնում ամեն մեկից մի հատ, էլի, ինչ որ ունի։ Ու ուղղակի ինչը որ արդեն մի անգամ արված է, արդեն դրսում կա, հանգիստ կարելի է ընտրել, եւ մնացած։ Տեսեք, կա աշխատանքի երկու ռեժիմ, այսինքն մեկը երբ որ յուրաքանչյուր դիր ունենում է իր ինվենտարը, այսինքն դա մի ամեն մեկը իր համար ունի, այդ իրա կոդը գրեցին գրքի վրա, օգտակարեք ամերիկյան համալսարանի գրադարանը, ինչպես է ցանկացած գիրք ունի իր կոդը։ Մոտեցրես իրազին գիրքը վերցնես, ինքը միանգամից սկան կոդով կապտում է իրա կոդը, միանգամից գիրքը գրա, նա կնոց է ասերում, որ դա տվես քեզ։ Ու մոտավես նույն բանը մեզ մոտ է կապվում, այսինքն ես տեղ անում։ Խնդիրն ինչու՞ է, ուղղակի, բայց կան գրադարաններ, որոնք բնական են, այդ սարքը չունեն, չեն էլ ունենա երբևէ, իրանց ոչ մեկ էլ չի առնի տա, այսինքն մենք աշխատում ենք ուրիշ ձևով, իրենք այսինքն գիրքը ինվենտար չի, բայց այդ գրքից են դանենք իրանք կարող ունենալ 10 հատ գրադարան, այսինքն ես դեռ գնում ենք քանակը եւ քանի հատ կա, եւ դրանց հետ ամենակարևոր գիրքը տալուց այդ արկայի քանակը պակասում դառնում, հենց դարձավ 0, արդեն հաջորդ էլ ուրիշի ընթերցողին չես կարացնում։ Այս թեմա այս տեսակունի բավական պարզ է մեխանիզմը, այստեղ կարևորը բանը փնտրելու մեխանիզմը, այսինքն այստեղ ցանկացած պարամետրով կարելի է փնտրել։ Որտեղ ինչ-որ բան գրված է, այսինքն ըստ հեղինակի այս թվականի կամ ընդհանրեն որի գինը ընդհանրեն 300 դրամ, այսինքն գտնել այդ գիրքը ու համեր, այսինքն որ ինքը ինձ բանան, որից հետո գտնելուց հետո թերթելով հանգիստ առնականը դրա վրա եւ որոշել ինչ անել այդ գիրքի հետ։ Կարելի օրինակ տեսեք փնտրել, օրինակ այս քարքի բանից խնդիրը առաջացավ, որտեղ հատկապես Երևանյան նոր գրադարաններում ես տեսել եմ այսպիսի բաներ, ընդհանրեն ոչ թե իրենք փնտրում են գիր, ինչ որ գիր, այլ փնտրում են խմբակ գիր, որը խմբակի դերերը խմբակում է, ընդհանրեն Խաչատրյանը ինչ որ գիրքեր է խմբակել, ինչ գիրքեր է խմբակել, ասես եթե դրան գրել մուտքանում, այստեղ բավական անդրել որևէ խմբագրի ընդհանրեն անուն փնտրել,
Այստեղ ինքը հարցնում է, այսինքն փնտրելու արդյունքը ուղարկել Excel-ի ֆայլի մեջ, թե չէ, որտեղ ընդ է տեսել, կարելի է սարքել ֆորմաներ, կարելի է սարքել անունը, բայց եթե դա ինչ անել, ոչ մեկին հայտնի չի։ Բայց եթե որ գրադարաններ աշխատում են միասին եւ իրենք ունեն երբեմն ռեկավարացիոն, նայ օրինակ ասեք քաղաքային գրադարանները ունեն քաղաքային գրադարանների վարչության կենտրոն, մշակույթի բաժնի վարիչ ունեն, որոնք ընդհանրեն ինքը կարող է պահանջի, ասի իր գրքերն ունեն, ուղարկեք մեզ, ընդհանրեն Ենը համապատասխան որոնում ու կարող են ուղարկել, այդ սարքել Excel-ի ֆայլ, ուղարկել ես հատենք մշակույթի բաժին, այդ համիս կարող են 20-ել կարտարել, ինչոր պետք է։ Միարկ ես ասել, որ չենք ուզում, տեսեք, այսինքն եթե ես տեստեղ հաջորդ նախորդով, ես որոր ես բանալել ուկասեմ, ասին մենք ընտրեցինք են բանալել։ Եվ այդպես շարունակ, միարկ ես ագրքերը, որը մենք տարվել ավարդ Արեցինք, հաջորդը նույն ձևով իրականացվում են ընթերցողները։ Էլի նույն ձևով ենթադրենք այստեղ, եթե խմբագրենք, այստեղ կարելի է դնել, ենթադրենք նաև ընթերցողի նկարը։ Պահպանել, որից հետո այստեղ, եթե ես նայում եմ, հա, նայելուց հետո ասինքն կարելի է տեսնել, թե ով, այսինքն մեր բոլոր ընթերցողներին կարելի հեռախոսով նկարել, միանգամից համակարգչի մեջ։ Ծրագիրը շատ հեշտացնում աշխատանքը։ Հաջորդը, այսինքն մեր իրական աշխատանքը սկսվում է արդեն այստեղից, այսինքն երբ որ մենք գրքերը մուտքարեցինք, ընթերցողներին մուտքարեցինք, իհարկե շատ գրադարաններ աշխատում են այսպես, գրքերը միանգամից մուտք են անում, ընթերցողներին։ Ընթերցող եկավ ինչ-որ գիրք ուզեց, այդ գիրքը միանգամից իրենք տեղում լրացնում են, կարծես են ընթերցողին, այսինքն ժամանակի ընթացքում կամ հասկանված իրենք մուտք են անում, այսինքն զուգահեռ, այսինքն ծրագիրը օգտագործում են առաջին իսկ օրվան, եւ դա բավական լիմիտիվացնում հեշտացնում իրենց աշխատանքը։ Հաջորդը դանակ արտակում պետ աշխատանքային օր, այստեղ ենթադրենք եկավ ընթերցողը, որի ID-ն ենթադրենք 1 էր, հա, իր մոտ տեսեք արդեն կա երկու գիրք, ինքը արդեն վերցրել է երկու գիրք։ Այդ գրքերը ենթադրենք ինքը բերել է հանձնելու, այս ընդամենը պետք է նշել դա ու ընդունել։ Եթե սա էլ է հանձնում, սա էլ է պետք է ընդունել ու վերջ։ Հիմա նոր գիրք ա ուզում, ինչ գիրք ա ուզում։ Այդ գիրքը կարելի է գտնել ըստ վերնագրի, այսինքն եթե մի քանի տարի ես գրեմ ես վերնագրից, ինքը բերել է առաջին իսկ գիրքը, որը համընդրում է այդ գրքը, ու Excel-ում երևի տեսել եք, որ գրում եք, ինքը մի քանի տարի գրում եք, ինքը առաջին իսկ համընդրումը բերում է, մի տարի էլ գրեցի, դրա հաջորդ համընդրումն է գրում, ինքան միջև կանգնում է կողմսացի վրա։ Իսկ եթե մի կոնկրետ գիրքը արդեն վերցրել ես կամ շիֆրը հայտնի է, այսինքն այդ հետիկա կարդալ կամ շիֆրը գրել, ինքը միանգամից կգրեմ գիրքը։ Իսկ եթե չէ, ենթադրենք, նույնստեղ ենթադրենք 86-րդ գիրքն ենք ուզում։ Ահա, սա տեսեք, այս Իսակովի Վանի պատմվածքներ, վիպակներ գիրքն է եւ այլ եւ այլն, այս քաղաքը կա 6-րդ եւ 6-րդ տեղումը գրադարանում, այսինքն գրանցելու համար պետք է, ուրեմն տեսեք, այստեղ կա գրանցման ամսաթիվ, վերադարձնելու ամսաթիվ։ Գրադարանները որպես կանոն ընդհանրապես աշխատում են 10 օրով, 12 օրով, 8 օրով, մի շաբաթով։ Այստեղ ժամանակը տրված է այսպես, եթե սա այսօր աշխատանքային օր է, ուրեմն հաստատ այսօրն էլ երևի աշխատանքային օր դեմ, եթե տոն չի, բայց այդ ոչ մի բան չի խանգարում, որ տոնը լի կամ չէ լի։ Այստեղ եթե ես հիմա ոչ մի բան չգրեմ, ինքը այստեղ կդնի այս դաշտում, կդնի այսօր ամսաթիվը, սա կդնի մի շաբաթ հետոյի ամսաթիվը, ընդհանրապես հիմա պետք է տալու համար պետք է գրանցեմ ու լոջ։ Այդ մարդը արդեն գիրքը վերցնում գնում, ուշադրություն դարձնեք, որ այստեղ արդեն դարձավ 5-ը։ Եթե մի հատ եմ ուզում ուրիշ գիրք ենթադրենք, 5-րդ ID-ով գիրքը, ահա, ես էլ գրանցեցինք եւ ինքը գնաց։ Հետո երբ որ մենք գիտենք, որ ամեն տարի նորմալ չէ վերագրանցվում է, այսինքն եթե տարի վերանում է, ձմռանը նորից պետք է գնաս վերագրանցվես գրադարաններում։ Եթե վերագրանցում չի գնում, այսինքն երեխեքը չեն գալիս գրանցվելու, այդ դեպքում իրենց տվյալները համակարգում կապվում են, թե միանգամից ավտոմատ կերպով ջնջում են։ Չէ, ոչ հիմա չի ջնջում։ Բոլորը մենք դա արդեն սարկած է այսպես։
առանց քեզ հարցնելու, առանց գրադարանի աշխատողին հարցնելու ոչ մի բան չի կարելի ջնջել։ Եվ ընդհանրապես պետք է ինքը շատ բան չի կարելի ջնջել։ Հիմա տես օրինակ այն դիրքը, որը կա, որը դերձողին մոտ է, այդ դիրքը գրադարանի քեզ ջնջել չի կարող։ Ինքը ձեզ փորձեմ ասել ջնջի այդ դիրքը, դա եթե հիշում եք, ոչ դիրքը։ 5-րդ այդիով դիրքը, չէ՞, բարեք փորձեմ ջնջել։ Այս դիրքը ես տեսեք քանակը 3 հատ է արտային միապ, չէ՞։ Ես հիմա այս դիրքը ուզում եմ ջնջել, լավ թեման։ Ասում եմ ջնջել։ Ջնջել տվյալները։ Ասում եմ դու համոզված ես, ասում եմ այո։ Ասում եմ այս դիրքը գտնվում է օֆտոլոգի մոտ։ Իրան ասա դու հետ բերի նոր ջնջել։ Քան ինքը հետ չի վերջ, չես կարող։ Այսինքն որպես իրան ջնջես, պետք է այստեղ քանակը եւ արկան իրար հավասարան։ Քանի ընթերցողի մոտ դիրք կա, ինքը չի ջնջի։ Այսինքն ինքը չի կարա ջնջի ֆունկցիա։ Նույն ձեւ ընթերցողների, այսինքն ընթերցողի մոտ եթե դիրք կա, իրան ջնջել չես կարա։ Ինքը քան եթե դու այդպես ընթերցողի փորձես ջնջել, ինքը դա իրան ասա թող գերկերը բերի նոր։ Ես երբ որ ժամկետը վերջանում անելից վերցնել, այդ մին դիրքը երկարացնել ժամկետը հնարավոր է, չէ՞։ Այո։ Մաքսիմումի 4 քանակ կա, որ դրանից հետո ինչ ես կարելի երկարացնել, սա կարթեն գալ մանձ։ Չէ, մենք նրան խնդիր չենք նախատեսել, որտեղ գիտեք ասեն ինչ մա։ Մեծ մասամբ էսպես ասեմ էլի։ Եսա գիտեմ, նա դանակ գիրքի գրադարաններում, դանակ կոնա ամերիկյան ամասանի գրադարանում, որտեղ դանակ գիրքը կարող է դու պատվիրես քեզ 18 որտեղ մինչև այդ այնքան հերթական դիրք եք դարձնում, որ քեզ տարավ 18 ամիս հետո։ Այսինքն դեռ որ ասեմ, չէ, գիտեք, չեն կարա երկարացնել, չէ, գիտեք, հնարավոր չի, որ դենես կան մահացի որը։ Գյուղական գրադարանում այն համոզվում է, որ դա չի լինում, էլ է։ Եթե դեպքերը շատ դրան այն գյուղական գրադարանների համար լուրջ չի, էլի։ Իրականում կան դիտալեն դեպքեր, օրինակ ես ինչի եմ ասում, որտեղ ամերիկյան համալսանի գրադարանի հետ բան արեցինք, իրենք ահագին գրքեր տվեցին, GMAT-ի, GR-ի եւ այլ գրքեր, ես կարա այդ ահագին Սևանի շրջանի, Երևանի շրջանի գրադարանների մի քանի սա տվեցին, դա մի գրադարան նի է։ Որպես կանոն այդ GMAT-ի ընդհանրենք շատ կան, էլի ամերիկյան համալսարան, որ ընդհանրենք ուզում են ընդունվել պալատում։ Այդ գիրքը վերցրու են, դե բնականորեն մի շատ հատանում, հետո պարզվում որ այդ գրքի համար կրելունան, հետո զանգում են ասում են կարելի է, ինչ կներ, խնդրում են գոնե մի հատ ուղարկեք, կամ ինչ որ իման ընդհանրեն փորձեք անել։ Հասկանում եմ դեր այն, խնդիր կար այդպիսի դեպքում, բայց որպես կանոն մի վարկյան կներեք, մենք աշխատում ենք այն ֆիզկիսուրների, ֆիզկեսուրների նման չունել, էլ ինչ որ բան տալ, այդու ամբողջ կյանքում երես տալ, երեսով տալ, որ տեսեք մենք տվել ենք ինչպես աշխատել։ Չէ, իրենք թող մեր նպատակը, իրենց աշխատանքը հեշտացնել։ Մեր նպատակը չի իրենց աշխատանքը, կոնտրոլի տակ վերցնել, ասել գիտեք, դուք որ մենք ձեզ սենց ենք, ծրագիր ենք տվել, դուք ուրեմն սենց չի աշխատել։ Այս լավ կլիներ, որ կոնտրոլի տակ բարին էսպես ասած, որովհետև շատ ոնց այդ նպատակ շրջաններին է վերաբերվում խոսքը, այնտեղ գրադարաներում երբ գնում ես գիրք հրկելու, գիրք ուտելու, այնտեղ միշտ գիրք չկա, գիրքը տարել են, միշտ այդ վիճակն է, բայց իրականում ոչ մեկ այդ գրադարան չի իմանում, ու աշխատ գիտի այդ գրքերը որտեղ։ Հիմա տեսեք դրա հաջորդ մասը, այսինքն մենք գիրք տվեցինք, ընդունեցինք, այ հիմա այդ խոսքը եկած մենք ասանք սա, ու մոտ է գիրքը, ասին դու գնում ես, ասում ես դիզես դիրքը չկա, ասում ես չէ, շատ պետք է, էլի խնդրում եմ, կարող ինամ պետք չի ուղղակի։ Տարելա, դրելա իրաց։ Ահա, այստեղ ենթադրենք նա մեզ իսկսենց, գրքի երթական ID-ն ենթադրենք, դա 5-ը չէ, որ մենք տվեցինք դիսկոր մեկին։ Ես դա գտնվում եմ Նիկողոսյան Լիլիթի մոտ, ես Սահակյան Նելի։ Ասիք ես, ես ընդամենը մի հատ կնոպրա սեղմեցի, ու ասել 5 հասկանալի է, այսինքն շատ պրիմիտիվ ձևով ես անմիջապես կարողացա դա իմանալ։ Եթե իրականպես այդ Նիկողոսյան Լիլիթը կամ ընդհանրեն Սահակյան Նելի դա հերոսի համար կա, ամեն ինչ չկա, կարելի է զանգել պայմանավորվել, եթե իհարկե չի, իսկապես կարա տա։ Ոնց մի քիչ շոխանցել շատ այն գրադարաններին։ Ես նոր եմ 3 տուն։ Էսա ես իմ հերոսի համար այս ծրագրի մեջ կա, հեսա ես կասեմ։ Դուք զանգեցեք պայմանավորվել, ես հենց գնալու կլինեմ։ Ես գտամ եւ
դուք եթեսնես նաև նկարները, այդ ինչպես է հանձնվում որ գրադարանի եւ այնտեղ նշվում որ հատկապես դու ես հանձնում։ Ինֆորմացիա, այսինքն այստեղ տեսեք քննին ինչ մար, այս ամենակարևոր ինֆորմացիան, որը ամենակարևոր գրադարանների ուզում է իրենց ղեկավարությունը, այստեղ իհարկե ամսի քանիսից ամսի քանիսը։ Տեսեք գրանցված ընթերցողների քանակը, քանի ընթերցողուն են, հաջախումների քանակը, ընթերցողների մոտ գտնվող գրքերի քանակը, ուշացումը վերադարձված գրքերի քանակը, ուշացումներ կա, քանի օքե ուշացումներ։ Գրադարանում կա 1524 անուններ, ընդհանուր քանակով 666, որից արդեն 658։ Սա կարևոր բան է գրադարանների համար, որտեղ իրենց համար նա գլոբալ մեծ տաղապանք է այդ ամենն անելու համար։ Ես տվյալ ես տվել մի մոնալով, որտեղ ամեն ամիս ընդհանրեն մարզային կենտրոններից եւ այլն ուզում են այդ թվերը, իրական ոչ հիմա չեն կարողանում։ Եստեղ կարևորը ինչ է, այսինքն մենք այստեղ ասեմ ուշացում ուշացված գրքերն են, այսինքն հենց օրը անցավ է, որ մենք նշել ենք վերադարձնելու օրը, դա ամառն ուշացում։ Որից հետո ենք հանենք հաջորդ նախորդով կարանք իմանանք ինչ գրքեր է ուշացում։ Ուրեմն այստեղ անելուց հետո ենք այստեղ կա ռուսակների արխիվացում, այսինքն ես անընդհատ կարող եմ սեյմանել ու սեյմանել ռուսի անդրադ չկորի, ընդհանրեն քրեշկայի վրա։ Ռուսակների վերականգնում, այսինքն քրեշկայից վերականգնել ռուսակները։ Ռուսակների սեղմում դա այդ միջանկյալ գործողությունները, քանի հաճախում է եղել, քան ուշացում է եղել եւ այլն եւ այլն, այդ տվյալները ընդհանրեն բազաների միջից դեր, այսինքն որոշակի ժամանակով մենք ունենում ենք զրոյական վիճակի ու այդ բաներին, այսինքն եթե մարդու մոտ գիրքը դիարկե զրո չի դառնում, այլ գիրքը մնում է իր մոտ, բայց ինքը որի դարեր վերցրել, որից հետա վերել, նորից է վերցրել, նա այդ տվյալները միջից ջնջում են։ Այստեղ իհարկե գրադարանի ամոնափոխումը ները թե տեսել եք կոտաքստի լայբրերի դիտանը, թե պետք է փոխել սարքին ընդանը Երևանի 32 գրադարան, բացասիրտը ամառափոխում։ Մեկ էլ է նկարի հենքի նկարը, եթե իրանք ուզում են իրա թողնիկի նկարը, դենի թողնիկի, իրա թողնիկի նկարը։ Այստեղ իհարկե կա այսին հեռախոսի համար, նա 94-16-52-52, եթե որևէ մեկը ցանկանա գրադարանների ինստիտուտը օգնել, ընտրել, զանգեքին, ու պայմանավորվեք։ Եթե զանգելը դժվար է, այսին մեյլնա։ Այս ԵՎԵ Վահան Միսակյան, հա՞, ԵՎԵ, խնդրեմ։ Իսկ ինչ վերաբերվում է բանին, այսպես ասեմ էլ, ամենաառաջին և ամենակարևոր բանին, ենը միշտ կարելի է կոնտրոլի տալ, կարելի է միշտ ուժային, կարելի է միշտ բան, բայց պրակտիկա ցույց է տալիս, որ եթե գրադարանը մի փոքր, օրինակ, երկրները էլի շատ կարճ մի փոքր մի 3 րոպեանոց ձեր պատմեմ, գնանք, արդեն վերջացնեմ։ Գրադարանում կա 6-րդ գրադարան։ Այդ գրադարանի աշխատողը երբ ոչ ամբ դա, եթե մտածում եմ, որ գրադարանը փակում են, իրեն զարմացած ասում են, չի դեր։ Ասի, որտեղ ասում են, վերջին արդեն 6 ամիս ես հաճախում չունեմ, արդեն որոշել եմ, որ գրադարանը փակելու եմ, դեմի եմ ունեմ, պետք չէ։ Ասի լավ, հետո գնալով արդեն գնաց այդ պայմանագրերի ձևակերպման համար շատ միտի բանի մոտ, ասում են, վարիչի մոտ, ասում եք, գիտեք, իսկական գրադարանը փակելու եք, որպես ամենավատ աշխատող գրադարան։ Ես ընդհանրապես որոշեցի փորձել, իսկապես այդպես է, թե չէ։ Գնացի ես դրանց դիմացա հաջորդ շենքի տակը, մի հատ հասարակական կազմակերպություն կար, որոնք իրենք լիքը բաներ ունեին, բայց տեղ չունեին, էլ այսպես պրոյեկտներ եւ այլն իրաց մոտ դաս ես լսած, զալ չունեմ, տեղ չկար, ինչ որ բան կազմակերպելու համար։ Ասեն ձեր բաները վերը գրադարանի շենքում հենց հիմա ես գնալ եի իրան մոտ եւ գրացի կոպրեց եւ վրաստեղ ադրեցինք եւ այլն։ Այդ հանդիպումը կատարվեց գրադարանը։ Մինչև այդ հանդիպումը վերջացավ, այնտեղ մի քանի հատ խմբակ ներկային։ Տուրիստական խմբակ, տուրիստական երեխեք, որ դիմեն տուրիստական դեր բաներ հոր։ Այդ տերիներին ես ճանաչում եմ ինձ։ Զանգեցի, մտեցան, ասի գիտես երեխեքի մի հատ գրադարան։ Մի հատ բան պայմանավոր։ Այդ երեխեքի երկուսին հանձնարարեցին նյութեր հավաքի, դարին գնում ենք վաղը արշավի, ինչ հատ մեզ պետք։ Այսինքն եթե իրենք դժվարանում են 10 րոպեանոց ելույթունը, գրադարան աշխատող ինձ կոտ, ինչ գիրք կարդան և այլ, կամպյուտերը կա, YouTube կա դրա համար, ամեն ինչ կա, որ օգնեն էդի անը։ Եվ ստեղծեցինք մի հատ միջավայր, որ այդ երեխեքը հանդիպում են գրադարանում,
Ընդամենը մի ամիս հետո դա դարձավ այդ քաղաքի լավագույն գրադարանը, որտեղ հենց հիմա, եթե հենց հիմա գնա, կտեսնի քան երեխաներ գրադարանը։ Հրազդանը չգիտեմ իհարկե թե ո՞րն է, բայց Հրազդանը շատ եմ տեսել Facebook-ում իրանգնելում են գրադարան, որտեղ հանդիպումներ շատ է լինում, ինչ որ մարդիկ գալիս են, այնտեղ ընթերցանություն են անում, երեխեքը հավաքվում են, այսինքն ինչ-որ նորություն է, մի այլ կուլտուրայ այսպես մտցնում, որ սկսեն նույնիսկ նոր փոքր ծերունդը իրանք դեպի գրադարան ինչ-որ մոտ կապահովի։ Կարծում եմ այդ տարբերակով միայն կարա լինի, որտեղ հիմա մարդիկ սկսել են չկարդալ գրքեր, գրադարաններ չայցելել, դա ամեն ինչ հասանելի է ինտերնետով։ Չէ, ես համաձայն եմ, բայց տեսեք ամենակարևոր բանը ինչու՞ է, ես ինչի հետ օրինակը բերեցի, թվում է թե դա այդպես է, բայց եթե մենք իսկապես լուրջ ստեղծում ենք կուլտուրա գրադարանում հանդիպելու, այնտեղ ընդհանրապես Wi-Fi-ի փոխվելու, ինչ-որ բան նայելու, ինչ-որ գիրք վերցնելու, իրար հետ զրուցելու, ինչ-որ գիտական բաների մասին խոսելու, այդ իվերջը գրադարանի աշխատողները իրենք բացվածում ավա երիտասարդ կան այդ են աշխատողները և արդյունք, որոնց է ստարվում մեր զրուցել։ Այսինքն եթե մենք ստեղծում ենք այդ կուլտուրան ինքները, այդ ավտոմատ մենք այդ երեխային ուղարկում ենք գրադարան։ Կապ չունի, եթե նույնիսկ գնում է 2 անգամներ, մի անգամ էլ հաստատ մի անգամ դիտ կներսի, կթերթա։